Շարունակելով լավագույն ավանդույթները, իրավունք թերթի և կայքի քվեարկության արդյունքում ընթերցողների կողմից լավագույնն է ճանաչվել Արմոնը միջազգային փառատոնի տնօրեն, Ստանիսլավսկու անվան դրամատիկական թատրոնի տնօրեն Մարիաննա Մխիթարյանը։ Շնորհավորում ենք ձեզ և մաղթում նորանոր հաջողություններ։ Անչափ շնորհակալ եմ, ինձ համար դա շատ անսպասելի էր, ես գիտեք ինչ, ես գիտեմ, մենք բոլորս ենք լավագույն, բոլորս աշխատում ենք մեր ազգի, մեր ազգի համար, մեր ժողովրդի համար և բոլորս անում ենք այդպես, որպեսի թատրոնը օգնի և նպաստի, որ մեր երկրում գոնե մի քիչ էլ ավելի լավ լինի։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, շատ զգացված եմ։